Դերասանուհի Գայան Ավետիսյանը, ով տևական ժամանակ է բնակվում է Միացյալ Նահանգներում, նշանադրվել է։ Դերասանուհին լուսանկարներ էր հրապարակել սիրելիի հետ նշանադրության արարողությունից, որ ինքից գրել է. «Շնորհակալ ենք բոլորին ջերմ և անկեղծ շնորհավորանքների ու սրտանց մաղթանքների համար»։ Թե ով է վերջինիս ընտրյալը դեռ հայտնի չէ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ բյութի սրահն առաջարկում եմ իվոք մաշկի երիտասարդացում, դեմքի ընդգծում և կրկնակզակի հարթեցում գերժամանակակից առհետ տեխնոլոգիայով առանց վիրահատական միջամտության։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի. Մոնտաժ բյութի սրահ, խորհրդատվությունն անվճար է։